Georgia Olimpiyat Bruce Bell'e bağırsın. Arıç Nikol. Շատ խորտանշա կանա, որովհետև մեր պայքարը լուսավոր պայքարը, մենք առաջի օրից մեր պայքարի հիմքում դրել ենք նաև, որ ես խավարից դուրս գանք, մենք մեր պայքարը չենք սկսել մարդկանց տները դագաղներ և սև ժապավայններ տանելով և հետո դա իրականություն դարձնելով. Այս լույսերի մեջ խորհուրդ կա, մենք այս լույսերով մեր երկիրը դուրս ենք բերելու այս խավարից։ Ուրեմն, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ, դեմա Ժորջան, մի հատ բարձր, որ ես հովատում ձեր ձայնը լավ լսի, դավաճան հեռացիր, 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 Նիկոլ միշտ հիշիր, ամեն օր այսքան վարչապետ ու ավելի շատ մարդիկ գալու են քո հետևից, օր ու արև չես ունենալու, փախտելով երկիր չես ղեկավարելու, չի ստացվելու, պետք է հեռանաս և վերջ, պետք է գնաս հեզ ղեկավարելու, չի ստացվելու, պետք է հեռանաս և վերջ, պետք է գնաս հանուն խաղաղության, հանուն կայնության, պետք է գնաս, որ Արցախը մնա հայկական, պետք է գնաս, որ Արցախը մնա հայկական, պետք է գնաս, որ հայ մարդը հայ մնա։ Առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, ճարժվեցին։